Փարտի ու չէ, այսօր ես իմ խոսքը անվանել եմ տնտես, ոչ թե սեփականատեր։ Այս վերջը չգիտեմ, այս միտքը ինձ շատ եմ մտածում սրահության, որ լավ հասկանանք, որ մենք կանչված ենք տնտեսներ լինելու։ Գիտեք, եկեղեցում ունենք հովիվ, ունենք հովական կազմ, ունենք ծառայողներ, ունենք անդամներ, եկեղեցու եղբայրներ, քույրեր, ամեն մեկին Աստված մի տեղ դրել է, ոմանց էլ կդնի հետո, ոմանք էլ չեն ուզում, որ դնի Աստված, եթե ուզեն Աստված կդնի, բայց բոլորս կանչված ենք Աստծո այգի մեջ աշխատելու։ Դեք սեփականատերը եկեղեցու Հիսուսն է, որովհետև ինքն է ստացել եկեղեցին իր արյունով, ինքն է գնել մեզ, մեր փրկության դիմաց ինք իր արյունով վճարել է։ Գիտեք, որ ուզում ես մի բան առնես, ձրի ոչ մեկ քեզ չի տալիս, դու դրա դիմաց գումար ես տալիս, բաներ կան, որ դու պիտի կյանքով վճարես, բաներ կան, որ պիտի ժամանակով վճարես։ Հիսուսը մեր փրկության համար վճարել է իր արյունը։ Այս մի բանը քո մեջ դի, որ դու արյան գինես, որ դու արյան գինես ու թանկ արյան գինես ու գառան արյան գինես, ուրիշ գին չկար քո փրկության համար։ Եթե ամբողջ աշխարհի հարստությունը դնես կշերքի մի նժարին և մեկ կորսվող մեղավոր մյուս նժարին, այդ ամբողջ հարստությունը չի կարող մի հոգու փրկել, բայց Քրիստոսի պատվական սուրբ գառան արյունը փրկում է հազարների, միլիոնների, որտեվ դա էր միայն հոր կողմից պահանջվող գինը, միայն այդ ամբից անարատ արյունով հնարավորել քավել մեր մեղքերը, օրհնյա լինի Աստծո գառը և իր թափած արյունը։ Ուրեմն մի հետաքրքիր պատմություն կա Ղուկասի ավետարանի մեջ, շատ ծանոթ, Ղուկաս 16-րդ գլուխ, հենց սկզբից, ստեղ անիրավ տնտեսի առակա վերնագրված, որոշ թարգմանության մեջ խորամանկ, թարգմանություններ կա, ես նայել եմ, ճարպիկ տնտեսա գրած, հա, խորագետ, ճարպիկ էլ կա, որ ասմա շուստրություն անելով ուզում էր իրատեղը գտնել ուրիշ տեղ։ Գրած ասմա, Հիսուս իր աշակերտներին ասեց, մի հարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, նրա մասին, մի րոպե կներեք, թարգմանությունը փոխեմ էլի, մի հարուստ մարդ կար, որ տնտես ուներ, նրա վրա գանգատ եղավ իրեն, որպես թե իր ունեցվածքը փչացնում է։ Հիսուսն իր աշակերտներին մատ առակ ասում, ու այդ առակով բանա ուզում սովորացնի իր աշակերտներին, ասա, մի հարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, այսինքն այդ հարուստ մարդու, այդ ամբողջ ունեցվածքը հանձնված էր այդ մարդու ձեռ, իր տնտեսությանը, ու գանգատ է լինում, կողից գալիս են այդ հարուստ մարդուն, ասում են, գիտես, այն տնտեսը, որ դու ունես, վատնում է, ծախսում է թաքուն փողերը, իր համար է քո ունեցվածքը ծախսում, անիրավություն էր անում, ու գրված է, որ կանչեց, ուստի կանչեց նրան և ասեց, ինչ է այս, որ քո համար լսում եմ, քո տնտեսության հաշիվը տուր, որովհետև այլևս չես կարող տնտես լինել։ Ստեն նայում ենք, որ հարուստն ասեց, տնտեսությունը վերցրեց ձեռքից, ասեց հաշիվը տուր, այսինքն գիտեք, չէ՞, ընդունում, հանձնում, որ կա, այսինքն հանձնի տնտեսությունը, հաշվար կար, հանձնի տնտեսությունը, էլ չես կարող, ու հասկանում ենք, որ դա հիմնավոր էր, ինչ-որ լսել էր, որովհետև ստե տնտեսը չի ընդիմանում, չի ասում, սուտա չի պաշտպանում իրան, ինքը միանգամից ընդունում է, այսինքն բացահայտվել էր իր սխալը, ու տեսեք, ինքը այդ կարճ ժամանակում, չգիտեմ, այդ հաշիվ տալը, որ տնտեսությունը պետք է հանձներ, դե որ հարուստ մարդը, հասկանում ենք, որ տնտեսությունը չի, ասում են, հնդուրս եկա տնտեսությունից, չէ, այնտեղ հաշվարկներ կա, գույք կա, ունեցված կա, ասեղ ըստ էս առակին ամենք, որ այնտեղ պարտամուրհակ կար, որ ծառաներ ունեին, պարտքեր ունեին, մարդիկ վերցնում էին, հետո սեզոնային պարտ կար տալիս էին, ինչ որոշ ժամանակ տևում էր այդ հաշվետվությունը, տնտեսությունը հանձնելը, ու ինք էս ժամանակը օգտագործեց արդյունավետ, իոքուտ իրան, ու սկսեց տիրոջ գումարներով ուրիշներին լավություն անել։ Գիտեք, չէ, որ դա
Այս առակը մի քիչ նուրբ առակ է, մարդիկը ճիշտ չեն հասկանում, այս առակը ուրիշ ձև են մեկնաբանում։ Մտածում են ինչ որ ինքը արել է, լավ էր արել, չէ, իրականում անիրավություններ արել։ Ուրիշի ունեցվածքի հաշվին ուրիշին լավություն անելը դա ճիշտ չի։ Մարդ կարա լավություն անի ուրիշին իր հաշվին։ Չես կարա ուրիշի փողերով մեկ ուրիշին լավություն անես։ Եթե ուզում ես լավություն արա, քո հաշվին արա այդ լավությունը։ Ստեղ ինքը կանչեց այդ ծառանդերին, այդ որ պարտք ունեն իր տիրոջը։ Այսինքն միջև կանչել տեսեք ինչ մտածես, հիմա տնտեսը իր մտքի մեջ ասեց, ինչ անեմ, որովհետև իմ տերը տնտեսությունը ինձանից առնում է։ Հողագործություն անել չեմ կարող, մուրալու էլ ամաչում եմ։ Ինքը մի բան հասկացավ, որ ես գործից հետո իրան սպասվում է երկու բան, կամ պետք է հողագործություն անի, այդ տնտեսը ղեկավար մարդը, որ չգիտեմ տարիներ թե ինչ պաշտոններ զբաղեցրե, վայելել էր տիրոջ բարիքները, վերջի վերջո սովորել հրահանգելու, սովորել կարգադրելու, սովորել միշտ ղեկավար, ու ինքս հասկանա, որ իրան էլ չկա էդի, ինքը կամ պետք է հողագործություն անի ապրելու համար, ասում էդի չեմ կարա, որովհետև երևի չգիտեմ տարիքը հասել էր թե ինչ, շատ չի մանրանցում Սուրբ Գիրքը, բայց ամեն դեպքում տնտես լինելուց հետո հողագործությունը շատ դժվար գործ է։ Երկրորդ տարբերակն մուրալու ամաչում են, որովհետև այդ պաշտոնից հետո եթե գումար մուրա, դա մի քիչ վայել չի։ Ասում է գիտեմ ինչ կանեմ, տեսեք մտածեց ու ելքը գտավ։ Իր տիրոջ պարտականներին մեկ-մեկ կանչելով ասեց նրան, ես էլ է իմաստություն, հերթով է կանչում, մեկ-մեկ կանչում է, որ շատ մարդ չի մանա ինքը ինչ արե, որ հետո ինքը մյուս հարուստների մոտ տեղավորվի նույն գործի տնտեսության։ Այս մեկին կանչում, ասում է, ինչքան է սպարտք։ Իր տիրոջ պարտականներին մեկ-մեկ կանչելով ասեց, դու իմ տիրոջը որքան պարտք ունես, նա էլ ասեց, 100 մարդ ձեթ։ Մարը գիտենք, դա մի հատ լիտրի չափման միավոր է, ու ահագին շատ է, նայել եմ։ Ասում է, գիրդ առ, շուտով նստիր գրիր 50։ Դեն ժամանակ սեզոնային պարտքերի են վերցնում, մի գրքից նայեցի, գալիս են երկու կողմերը գրում էին, որ դու այսքան ես պարտք, ստացականը գիտեք ինչ է, որ երկու կողմերը գրում են, որ գալիս էր սեզոնը բերք հավաքում էին, բերում էր այդ պարտքը վերադարձնում ես, ասես շուտ գիրդ վեկալ գրի 50, անշահախնդիր, մի հատ մեծ նվեր արեց։ Տեսեք իրա խորագիտությունը ինչու էր կայանում, ստեղ արդեն փչացրել է հարաբերությունը, այս փչացնելու հաշվին ուզում է մի ուրիշ տեղ կարգավորի, մյուսին ասում է ինչքան ես, նա ասում է մյուսին ասեց դու ինչքան պարտք ես, նա էլ ասեց 100 քորցորեն, նրան ասեց գիրը տար և գրի 80, շատ խելացի մարդ, միտեղ 100-ը սարկում է 50, միտեղ չգիտեմ ինչի 100-ը սարկում է 80, 50 չի սարկում։ Երևի այն մարդու մոտ ավելի մեծ հավանականություն է տենում աշխատելու, կամ չգիտեմ ավելի հարուստ էր, ավելի չգիտեմ շահավետ էր այն մարդու մոտ, բայց հավասար չի կիսում երկու տեղերում, ու ասում է տերը գովեց։ հասկանում չէ՞, տերը անիրավությունը չգովեց, տերը գովեց այս մարդու շուտ կողմնորոշվելու կարողությունը, շուտ կողմնորոշվելու ընդունակությունը, որ իմանա իր հետագա կյանքը ոնց դասավորի, ոնց անի, որ ինքը դիրքից չընկնի, նույն դիրքում լինի, ուղղակի ուրիշ մարդու մոտ, ու ասում է տերը գովեց, ու ինչ ասեց, տերը գովեց, ու այդ գովելու վրա արդեն այդ պատմությունը ավարտում է, մեզ ա ուզում բան հասկացնի, տերը անիրավ տնտեսը գովեց, որ խելացիությունով վարվեց, որովհետև այս աշխարհի որդիները իրենց ցեղի մեջ լույսի որդիներից ավելի խելացի են։ Դες ասում է, տերն ասում է, այս աշխարհի որդիները իրենց ցեղի մեջ լույսի որդիներից ավելի խելացի են։ Բայց հակառակը պիտի լիներ, լույսի որդիները պիտի ավելի խելացի լինեն իրենց գործողությունների մեջ, իրենց որոշումների մեջ, անգամ իրենց ձեռնարկած գործերի մեջ, հոգևոր մարդը ավելի խելացի պիտի լինի։ Վերջի վերջո հոգևոր մարդը, ոնց որ Աբրահամը ասեց, աղոթք ունի, Սուրբ Հոգու առաջնորդություն ունի, Աստծո խոսք ունի, չէ՞, կողմնորոշող շատ բան ունի, որ ավելի խելացի գործերը պիտի բռնի, ու ասում է գովեց, ու ինչ ասեց այդ գովելից հետո, ասում է դուք էլ անիրավ մամոնայից ձեր համար բարեկամներ ստեղծեք։ Արդեն չի ասում դուք ուրիշի փողերով, ասում է դուք ձեր փողերով, այս անիրավ տնտեսի փեր, դուք ձեր հնարավորությունով,
քո հյուրասիրությունով, քո տունը մարդ ընդունելով, չգիտեմ, մեկին ինչ-որ մի փոքր բան անելով, ասում է, բարեկամներ ստեղծի քո համար։ Գիտես, կա արնակից բարեկամներ, մի քիչ ռուսենում ավելավ այդ ռոցվինիկ բառը, որ կապում է հարազատության հետ, հայերենում բարեկամը, բայց ավելի ճիշտ դեպի ազգականն է, բարեկամներ կարան դառնան մարդիկ քո համար, կարա ստեղծես քո համար բարեկամներ, ասում է, անիրավ մամոնայի ձեր համար բարեկամներ ստեղծեք, որ երբ որ պակասվեք, արդեն այդ մարդունը, որ պակասեց, իր միտքն էր, որ ընդունվի ուրիշ բնակարանի մեջ, ուրիշ հարուստի մոտ, ասում, բայց դուք երբ որ պակասվեք, հավիտենական բնակարանների համար ունենակ բանարացներ, ընդեղ ընդունվելն է կարևորը, լսեք, այս տնտեսին գովեց Տերը, նորից եմ ասում, ոչ թե անիրավությունը գովեց, իր խելացի վարվելը գովեց, որ ինքը կարար, չէ, ասենք այդ տնտեսին ասեր 100 մարդ ձեթես, պարկեն 50-ը էժանով հաշվի փողերը տուր ինձ։ Կամ այն ծորին ասեր էժանով հաշվի փողերը տուր։ Էլ իրան փողը չէր հետաքրում, որտեղ գիտեր ինքը փողից կարևոր բաներ կա։ Այդ պահին, որ մի քիչ էլ փող վեկալար ծախսեր, այդ փողը վերջանալու էր։ Ինքը ավելի հեռահար նպատակներ ուներ, որ ինքը իր ապագան էր կառուցում, իր հետագա աշխատանքն էր կառուցում, դրա համար ասեց, նստի գրի այսքան, առանձին կանչում էր, որ շատերն էլ չիմանան իր հետ ինչ ա կատարվում, բայց հետո ինքը երբ որ այդ առանձին այդ մարդկանց տենա, այդ մարդու ինքը հանդիպել է որպես մեկը, որ այդ մարդուն մեծ լավություն արե, որպես բարերար մեկը, ու այդ մարդու մոտ, որ մի հարցով դիմի, հասկանեք, որ շատ դռներ արդեն բաց կլինեն իր համար, դես ինքը տնտեսությունը փչացրեց մեկի, բայց խելացիությունով վարվեց։ Այսօր Տերը ամեն մեկիս կանչել է տնտեսություն, գիտեք, չէ ժողովուրդ, որ ամեն մեկս, առաջ չափազանցնելու եմ ասում, ամեն մեկս, որ այստեղ նստած ենք, Աստծո տնտեսնենք, ուղղակի մեր տնտեսության չափերը տարբեր է, Աստված մարդկա դեռ առայժմ իր տնտեսությանը հանձնե միայն իր ընտանիքը, ու գիտես, այդ փոքր տեղն է, որտեղ որ դու փորձվում ես, հենց այս առակի մեջ ասում, եթե դու փոքրի մեջ անիրավ լինես, դու շատի մեջ էլ անիրավ կլինես, եթե դու փոքրի մեջ հավատարիմ լինես, շատ բաների վրա լինելու ժամանակ էլ հավատարիմ կլինես։ Այսօր մենք, ես նայում եմ, մեր մեջ մի բան կա, մենք հակված ենք մեծ բաների, անկեղծ լինենք, այն ծառայության մեջ, որ դու կաս, էդ իտես մի տեսակ ոնց որ քեզ չբավարարի, հակված ես ավելի մեծ ծառայության, բայց գիտես, ծառայությունից ծառայություն տեղափոխողը Տերն է, գրված ասում է, այն սարկավագները, որ իրանց պաշտոնը լավ են կատարում, իրանց գործը լավ են անում, ասում է, մեծ համարձակություն են ձեռք բերում հավատքի մեջ, ու բարի աստիճան են շահում իրանց անձերի համար, բարի աստիճան, այսքան իրանց ծառայությունը շարունակություն կունենա, իրանց ծառայությունը աճ կունենա, բայց եթե դու այդ փոքր տնտեսությունը ավերես, այն փոքր, որ դու ունես, ավերես, մեծի համար հույս չունենաս, Տերը քեզ երբեք մեծ տեղեր չի տանելու, Տերը քեզ երբեք մեծ բաների վրա չի կարկելու, որովհետև Տերը սպասում ա, Տերը ցանկություն ունի ցանկացած մեկին մեծ տեղեր դնելու, բայց Տերը սպասում ա ու տեսնում ա ու նայում ա, հետևում ա, թե դու քո փոքրի հետ ոնց ես վարվում, կլինի դա քո ընտանիքը, կլինի, չգիտեմ, քո ժամանակը, կլինի քո աստվածապաշտ կյանքը, կլինի քո տնային խմբակը, չգիտեմ, կարգ ու կանոնի ծառայությունը, երգչախմբի ծառայությունը, այն գյուղը, որտեղ որ եթում ես, տարբեր ինչ ծառայություններ գիտեք, դա ընդունի փոքր քո համար, բայց այդ փոքրը շատ որոշիչ դեր ունի քո կյանքի համար, այդ փոքրն ա որոշում դու հավատքի կյանքի մեջ շարունակություն կունենաս, թե չես ունենա, այդ փոքրն ա որոշում դու մեծ տեղերում կլինես, թե չես լինի, այդ փոքրն ա որոշում դու որտեղ կհայտնվես։ Գիտեք, լավ օրինակ կա Սուրբ Գրքում, Հովսեփը, Հովսեփի կյանքը, Հովսեփը երբ որ ծախվեց, հասկանում ենք, որ հայրը իր այդ շատ սիրելը ցույց էր տալի, գրած չի, որ մյուս եղբայրներին չէր սիրում, սիրում էր, բոլորներ իր տղաներն էին, Հովսեփին շատ էր սիրում, այնքան շատ էր սիրում, որ տարբերվում էր մնացածից, վերջի վերջո իր այն սիրած կնոջ որդին էր Ռաքելի, սիրած կնոջ առաջնեկն էր, սիրած կնոջ կողմից եկար սպասված որդին էր, գրած է, որ գունավոր գույնս գույն պատմության էր հագցնում,
տարբերվում էր, այնքան որ այն աղբյուրների մեջ այդ նախանց հարուցեց, այդ ատելություն հարուցեց։ Հովսեփս, չգիտես, մեղավոր չէ, որ պապան իրան շատ է սիրում։ Հիմա այդ երեխան հո մեղավոր չէ, հերը իրան շատ է սիրում։ Բայց այդ շատ սիրելը պատուհաս դարձավ իր համար։ Բայց քանի որ ասում Աստված իրան սիրողներին, ամեն բան գիտի ոնց շուրտա ի բարին։ Գիտեք չէ, թե դու Աստծուն սիրող մարդ ես, ասի միջանկյալ ասեմ, եթե դու Աստծուն սիրող մարդ ես, քո հետ ինչ էլ կատարվի, Աստված էդի օգտագործելու է ի բարի քեզ։ Եթե դու Աստծուն սիրող մարդ ես, եթե մարդը Աստծուն չի սիրում, լավ բաներն էլ, որ իր հետ կատարվում են, ի վնաս իրանա։ Գրված է, այս վերջում Լեո ախպերը հիշացրեց, ասեց, մարդ կա ուրիշի վրա իշխում է, ի վնաս իրան։ Այն որ լավ ազգում, որ իշխում է, բայց իր վնասի համար, իր դժվարության համար։ Մարդ կա ինքը հարստության մեջ է, բայց այդ հարստությունը հենց իրան դժոխք է տանելու։ Մարդ կա, ասենք, աղջիկ կա, գեղեցիկ կա, բայց հենց գեղեցկությունն է կործանել իր կյանքը։ Ու տենց մարդ կա հենց կրթված, հենց կրթությունն է փչացրել իրան, որտեղ այդ կրթվելուց հետո ինքը, ասենք, վատ մարդ դառավ։ Այդ կրթվելուց հետո սիրտը հպարտացավ, սկսավ իրան ճիշտ չպահել։ Բայց Աստծուն սիրողների համար ամեն բան գործակիցա լինում ի բարին։ Ու ստեղ Հովսեփը վառ օրինակ։ Գիտեք, Հովսեփը այս փառավոր դիրքից այն հոր տան սիրելին, հոր տան այն յուրահատուկը, հոր տան այն ամենագեղեցիկ հագնվողը, այն որ հերն ուղարկում էր եղբայրներից լուր բերելու, կարելի ասել այդ փոքր հասակում եղբայրների իշխանը հայտնվեց ստրուկի կարգավիճակի մեջ։ Այսի վատ բան կատարվեց, իրականում լավ բան չի, գուբում հայտնվել է լավ բան չի, եղբայրների կողմից մերժվել է լավ բան չի, տենց էժան ծախվել է լավ բան չի, երկրից լքվել է թասմյատ օտար երկիր լավ բան չի, այն հոր որդուս դառնաս ստրուկ էտի լավ բան չի, բայց Տերը կարում է շուրտ ամեն ինչ իօգուտ քեզ, իրան սիրողների համար։ Ու գիտեք, Աստված Հովսեփին մի տնտեսություն հանձնեց, պետապրես դահճապետ առավ ու իր տան մեջ էր, գրված ասմա, Եհովան իր հետ էր, Հովսեփը հաջողակ մարդ էր։ Բայց գիտեք, էսի մի կողմնա ցույց տալի, այն որ Աստված քո հետ է, այո, մեր հետ է։ Եթե Աստված քո հետ է, դու շատ հաջողակ մարդ կարաս լինես, բայց մյուս կողմը կա, բա քո պատասխանատությունը, այն չէ որ Աստված քո հետ է, ինչ ուզես կարաս անես։ Չէ, Հովսեփ Աստված իր հետ էր, բայց ինքը գիտեր, Աստված իր հետ լինելով հանդերձ ինքը ստրուկ է, Աստված իր հետ լինելով հանդերձ ինքը բանվոր է, ինքը ուրիշի տան այն ծանր գործեն անողն է, որտեղ մի ուրիշ համարում վկայում ասում է, Հովսեփին ես երկաթի միջով անցկացրեցի։ Բայց տես այդ տնտեսությունը, ասում է, Հովսեփը խելացի էր վարվում, խելացի։ Մի համար կա, ասում է անմիտը, այս համարը ուշադրի լսեք, ասում է, անմիտը ինքը իր ճանապարհը փչացնում է, հետո նրա սիրտը տիրոջ դեմ տրտնջում է։ Նոյի ժամանակ գրած, ասում է, ամեն մարդ, չի ասում կողի մարդը կամ հարևանը, ասում է, ամեն մարդ ինք իր ճանապարհը ապականել էր, անմիտը ինք իր ճանապարհը փչացնում է, հետո սիրտը տրտնջում է տիրոջ դեմ, ասում է, խի այ մեծ էս բաներ լինում, բայց համարձակություն ունեցի, մի հատ վերլուծի քո կյանքը, համարձակություն ունեցի, մի հատ ճիշտ դատարա դու քո հանդեպ, մի հատ անաչար դատարա քո հանդեպ, ու կհայտնաբերես, որ շատ տեղեր քո սխալի պատճառով որ դրա մեջ հայտնվել ես։ Հովսեփը որպես տնտես հայտնվեց պետապրեսի ընտանիքում, ու գիտես, գրված չի ինչքան ժամանակ հետո, բայց որոշ ժամանակ հետո պետապրեսը փոքր մարդ չէր, Եգիպտոս այդ մեծ կայսրության փարավոնի ներքինին էր, այդ ներքինի ասվածը ոնց որ հիմիկվա նախարարները, դահճապետներ, կարելի ասել, չգիտեմ, հիմա դրան ինչ ասես, վերջ այդ վճիրը կայացնողները, բերդեր ուղարկողը, պատիժներ որոշողը, պատիժներ իրականացնողը, այդ մարդներ, ու այդ մարդը Հովսեփին դնում է իր ամբողջ տան վրա, ու հաստատ պետապրեսն այս փոքր տնտեսության տեր մարդ չէր, էլի, չգիտեմ, կվարտիրայի մեջ չէր ապրում փոքր, վերջի վերջով հաստատ ծառաներ, արտեր, այգիներ, անասուններ, Հովսեփը դառնում է բոլորի ղեկավարը, խի, որովհետև գիտեր փոքրի հետ լուրջ վերաբերվել,
Ժողովուրդ, շատ կարևոր է, անկեղծ եմ ասում, դու քո փոքր ծառայության հետ շատ լուրջ վերաբերվի։ Տնային խմբակ, այդ ձեռի հետ մի նայելի, այսօր մեկին հարմար չի, տնային խմբակ չենք անում, փակեցինք։ Գնացինք Արցակուրտ երկու շաբաթով։ Այդ մենք Սևան տնային խմբակ չենք անում, մեկը հիվանդացելա տնային խմբակ չենք անում։ Չգիտեմ, սենց մեկ-մեկ նայում ես պրիմիտիվ բաներով խմբակը չի լինում։ Երկու հոգի բացակայում են, խմբակ չենք անում։ Դու քո փոքր ծառայության հետ շատ լուրջ վերաբերվի, որովհետև այդ փոքրն է որոշելու, թե դու ով ես դառնալու հետո։ Այդ փոքրի մեջ, եթե Տերը քեզ չհավանեց, Տերը քեզ երբեք մեծ բաների վրա չի դնի։ Գիտեք, երբ որ Հովսեփը պետապրեսի տան մեջ, այն որ ասում է, հասավ իր այն պաշտոնի գագաթին, դրանից բարձր տեղ չկար էլ տան մեջ, բայց Տերը հոգիտի արդեն Հովսեփ ուրիշ կարողության Տեր մարդը, Տերը տենում էր արդեն, Տերը այդ մարդուն մշակել էր, Տերը գիտեր ինքի ինչ կարողության Տերը, Տերը գիտեր արդեն ինքը ով է դառը։ Հովսեփի մտքով չեր անցնի գերի գալու ժամանակ, որ ինքը մի օր կարողա պետապրեսի տան, չգիտեմ, ղեկավարը դառնա, բայց Տերը արդեն իրան տերում էր որպես Եգիպտոսի կառավարիչ։ Գիտեք, շատ ժամանակ մենք ենք մեզ տենում բարձր տեղերում, դրա համար Տերը չի տանում մեզ տեղ, բայց թույլ տու, որ Տերը քեզ տենա բարձր տեղերում։ Եթե Տերը քեզ տենա բարձր տեղերում, դու քո գործ արա, դու շատ բաների մի են վերին տեղերը ձգտի։ Դավիթի նման դու քո գառները պահի, դու քո մի քանի հոգի գառները պահի, դու քո տիրոջը փառաբանի, դու քո փոքր փորձությունները հաղթահարի։ Այդ փոքր Դավիթին Տերը արդեն տենում էր մեծ կարողության Տերի մեկը, որ կարա Գողիաթ հաղթի և կարա ամբողջ Իսրայել ժողովուրդ առաջնորդի։ Ու երբ որ Տերը Հովսեփին տեսավ, բան թույլ տվեց, հիշում եք, Հովսեփի պետապրեսի կնոջ այդ պատմությունը, որ ասում աչք բարձրացրեց, վերջը, աչք դրեց վրեն, հետո էլ Հովսեփի գլխին սարքեց, որ իբր թե Հովսեփն ա ուզե իրան, չգիտեմ, ինչ-որ ձեր մեկնի, բայց Տերը թույլ տվեց, ոնց որ գուբով բերեց պետապրեսի տուն, բերթով էլ տարավ պահրավոնի առաջ, ու հետաքրքիր ա, բերթում, գիտեք, չէ, գուբից հետո պետապրեսի տուն, պետապրեսի տուն նորից բերթ, ինչքան վատան, ղեկավար մարդ, մի ամբողջ տանտնտեսությունը վարող, մեկ էլ հայտնվում ա բերթում, մեկ էլ լսում ես բերթում, գիտեք, չէ, բերթում ովքեր են, խելոք ժողովուրդ չեն բերթում, էլի, հանցագոտ ժողովուրդ են, ինչ ասես առաջ ժողովուրդ կա, ունդեմ որ նայում ես գոն երկուսի մասին խոսման, որ երկու նեկնապետ են ընդեղ են, մեկը հացագործապետ է, մեկը այդ մատրվակապետը, այդ բերթի մեջ կար ժամանակ հետո, ասում ա, բերթի առաջնայնությունը տրվեց Հովսեփին, ասում ա, ամբողջ այդ բերթը հանձնեց Հովսեփի ձեռքը, պատկերում ես, Հովսեփը դարել այն բերթի առաջի դեմքը, այն բոլոր հանցագործների ղեկավարը, ոչ թե ավելի ուժեղ հանցագործ, այլ ավելի որպես խելացի ու հավատարիմ մարդ, հենց բերթի մեջ էլ, գիտես, այն տեղեր կա, որ դու քո կյանքում բերթ ես համարում, հենց բերթի մեջ հաստատ քո հարցերը լուծում, այդ բերթի մեջ ինքը մեկնեց երազները, հենց այդ բերթի մեջ մեկնած երազները, այդ բերթի մեջ ստեղծած ծանոթությունները, հետո իրան տարան փարավոնի առաջ, կարար չէ ոչ մեկ էլ չշփվերասեր սրանքով են, մարդ կա, որ դու հետը շփվում ես, երբեք մի անարգի, չգիտես այդ մարդ, որ բանալի մարդ է քո համար, հենց կարող այդ մարդու միջոցով դու Տերը քեզ ինչ-որ տեղեր տանի, բերթի մեջ ինքը գնաց փարավոնի առաջ, ու հիշում եք այդ պատմությունը ոնց էր, երազները մեկնեց, մատրվակապետը վերադարձավ իր պաշտոնին, հացագործապետը գլխատվեց, հետո գնաց ու մոռաց, ասեց, հիշիր ինձ, գիտես այդ հիշելն էլ, մարդիկ եթե քեզ չեն հիշում, Տերը պետի հիշեցնի, որ հիշեն, իրավիճակները պետի գա, որ հիշեն, եկավ ժամանակը, որ երազը տեսա, ոչ մեկ չէր կարող մեկնել, մատրվակապետը հիշեց Հովսեփին, որովհետև ժամանակների լրությունը եկել էր, երբ որ ժամանակները լրացան, Աստված իրա որդին ուղարկեց, երբ որ ժամանակները, քո համար էլ կա որոշված ժամանակներ, երբ որ Տերը տեսավ, քո ժամանակը լրացավ, Տերը քեզ կտեղափոխի մի տեղից մի ուրիշ տեղ, եթե դու քո գործի մեջ հավատարիմ ես, Տերը քեզ քո համար բարի աստիճան ունի, ու Հովսեփը հայտնվեց փարավոնի առաջ, բայց գիտեք ինչն ա լավ, որ Հովսեփին առանձնահատկությունը, որ թեկուզ ինքը ամբողջ բերթ իր ձեռքն էր, բայց ինքը գիտեր, որ ինքը բերթի պետը չի,
Այս է իմ ամողջ պատգամը, որ դու սեփականատերը չէ, դու տնտես ես։ Երբեք այդ տնտեսի այն սահմանը չանցնես սեփականատերի սահմանի մեջ։ Ինքը թեկուզ պետապրեսի տան ամբողջ ունեցվածք իրան հանձնված էր, բայց ինքը գիտեր, որ այդ ունեցվածք իրանը չի։ Ինքը գիտեր, որ ինքը տան տերը չի։ Ինքը գիտեր, որ այդ տան տիկինը իր տիրոջ տիկին է, դրա համար ասում եմ, ես ոնց այդ չարությունը գործեմ Աստծո առաջ։ Ասում եմ, իմ տեր ամեն ինչ ոչ մի բան ինձանից չի արգել է, բացի քեզանից, քանի որ դու իր կինն ես։ Այս էր Հովսեփիենց առաջ, որ ինքը գիտեր իր չափը։ Երբ որ գիտեք մարդ մի հիմնականում գիտեք չէ սայթակումներ ավելի շատ թույլ են տալի հաջողված մարդիկ։ Անգամ եկեղեցում ես մի փոքր հաջողություն ունես, այդ հաջողությունը քեզ կուրացնում է երբեմն ու սահմաններդ մոռանում ես։ Որտեվ դու հաջողվել ես, քո միջոցով մարդը փրկվեք եկեղեցի, քո միջոցով ինչ-որ մեկը բժշկվել ա, դու արդեն սահմանները լրիվ քանդել ես, արդեն դու խոսում ես ինչ ուզում ես, խոսում ես ումից որ ուզում ես, խոսում ես ամեն ինչ, որտեվ դու հաջողակ մարդ ես, ու դու մոռանում ես, որ դու քո չափից արդեն շուտ վանից դուրս ես եկել։ Ու գիտես սկսում էլ տերը չհավանել այդ մարդուն, այդ սխալ պահվածքը էլ չի ապահովում քո հետագա հաջողությունները կամ քո հետագա օրհնությունները, դրանով գալիս ա քո կյանքում անկում եւ լճացում։ Բայց միշտ իմաց եկեղեցում, որ հաջողվել ես, քեզանից առաջ հաջողված մարդիկ են եղել։ Եթե դու միացեն շրջանակ ունես ծառայության, հիշի, որ քեզանից ավելի մեծ շրջանակ ունեցողներ կան։ Սա ես չեմ ասում, որ մենք ցես ցածր ինքնագնահատական ունենանք։ Եթե քեզ քո փոքրի մեջ ճիշտ պահես, Տերը քեզ մեծ բաների վրա կդնի։ Ու նայում ենք Հովսեփը հայտնվեց թագավորի փարավոնի պալատում։ Ու գիտեք ինքը ոչ միայն երազները մեկնեց, ես կարծում եմ զարմացում, Հովսեփը երբ հասեց այսքան խելացի դառնա։ Լավ, երբ հասեց, այդ 30 տարեկան չկար հլը, 30 տարեկանի մոտ էր, 17 տարեկանում իր հորտնից գնաց, երբ հասցրեց այսքան խելացի դառնա, ոնց կարա այսօրվա մեր լեզով ասած մի հատ նախագիծ ներկայացնի ամբողջ մի հատ երկրի տնտեսության հետ կապված։ Ոնց կարա ծրագիր ներկայացնի, ոնց երկիրը 7 տարի սովի դիմանա։ Գիտեք, չէ՞ դի հեշտ բան չի։ Ոնց կարա ծրագիր ներկայացնի, ոնց այդ առատությունը ամբարեն, որ 7 տարի դիմանա, ոչ միայն իրանք էին դիմանում, այլ ասում ամբողջ աշխարհ վրա ծորեն էին ծախում։ Ու հետ եղավ Հովսեփի առաջարկով։ Որտեղից էր այդ իմաստությունը իր մեջ, որտեվ գիտեր փոքրի մեջ իրան ճիշտ պահել։ Ժորժ ջան, նե շորով շատ մեծ տեղերա ձգտում, ինք ավելի խելացի մարդ է։ Գիտեք, այսօր նկատել եմ, մեր կյանքում մի հատ լուրջ խնդիր կա։ Այն որ ասամ, մենք մեր դարդը թողել ենք, ընկել ենք ուրիշի դարդերի հետևից։ Մենք մեր ավերակտունը թողել ենք, ուրիշի տան փլատակներից ենք խոսում։ Գիտես մեկ-մեկ ինչի նման է, մեկը սենց ֆունդամենտ է, գցե մի հատ կիսակառույցտուն ունի, նստել է իր կիսակառույցտան մեջ, ասում են 8-րդ հարկը, որ սարքել ես, 8-րդ հարկը մի քիչ թեք ես պատահարը։ Էսի հասկանեք, փոխաբերական իմաստով եմ ասում։ Մեկ-մեկ մարդ կա լրիվ ամեն ինչ ավիրել է, բայց նստում են այն մարդը, որ առաջընթաց ունի, հաջողություն ունի, ինչ որ գործ ունի, քննա դատում, ասում այս պատը թեք ես արել, չգիտեմ, լյուստրան ճիշտեղ չես կախել, մուտքը նեղ ես արել։ Ես խորհուրդ եմ տալի, մի հատ հայացքդ ուրիշի շինարարությունից թեքին քոնին նայի։ Ես վերջի անգամ, որ իմ ավտոն, այս նոր ավտոն, մեր Արտաշետ, եթե մենք Տալյատի իրանց եկեղեցու անդրանից մեկին այցելելու, ուրեմն հասանք Եղվարդի խաշմերուկը, ուրիշի վթարն ենք նայում, սենց ուշադիր նայում ենք, ես մինչև թեքվա իմ ավտոն խփեցի։ Ես լուրջ եմ ասում, հոգեոր կյանքում տենց է, ուշ միտքդ ուրիշի անհաջողություն են, սրա անհաջողություն ես խոսում, սրա սխալի, մեկ էլ տեմես, դու ունես մի հատ վթար, ես ենթարկվել ուրիշի կյանքում, որ քո վթարն ավելի մեծ է, քան նրանը։ Հայացքդ մի հարի ուրիշների սխալների վրա, գիտեք ինչի, որ երկար նայում ես, տենց էլ դու դառնում ես։ Եթե դու անընդհատ բացասականից խոսում ես, դու վերջում ամենաբացասական մարդն ես դառնում։ Հիշում եք Հակոբեն ճյուղերը քերում էր, ասես Պալոս կեքով, դնում էր գառների ոչխարների առաջ, այտենց էլ ծնվում էին։ Կուրքերի մասին գրված ասում, նրանց նայողները, նրանց հետևողները իրանց պես կլինեն, ականջ կունենան, չեն լսի։ Էդի չի խոսում, որ փետից ականջա կամ չգիտեմ ոսկուց։ Այո, նորմալ ականջ է, բայց չի լսում, ոնց որ Հիսուսն ասեց։ Ականջ ունեք, բայց չի լսում այդ ականջը։ Աչք ունես, բայց այդ աչքը չի տեսնում։ Այսինքն ինչի նկատունի, որ ինչ որ ես ուզում եմ տեսնեմ, դու դի չես տեսնում։ Դու տեսնում ես, ինչ որ դու ես ուզում տեսնես։ Ինչ որ
տերն ա ուզում լսես, դու դի չես լսում։ Ասում ա թող լսող ասի, հոգին ինչ ասում է կերսում, որ ականջ ունի թող լսի։ Բայց Հովսեփը կենտրոնացած էր իր գործի վրա։ Այսօր Աստված քեզ մի հատ փոքր տնտեսություն վստահ է։ Էլի եմ ասում, կարգ ու կանոնի ծառայող ես, տնային խմբակի ծառայող ես, կամ հլը ծառայություն չկա, դու անդամ ես։ Դե չէ, մենք բոլորս, ես օրինակ Միշախպուր խմբակի անդամ եմ եղել։ Հիշում եմ, Միշախպեն ամեն անգամ մեկից տալիս էր, ասում էր, այսօր տնային խմբակը դու ես անցկացնում։ Իմ ներջարդ ասեմ, շատ լավ մեթոդ ուներ Միշախպերը, ուրեմն Աստուծո երևի այդ իմաստություն տրված էր։ Մենք ամեն մեկս այդում ենք, մենք ասում ենք, ով փառաբանությունը վարի, մենք խոսքի քննարկման էինք պատրաստվում, աղոթքն էինք անում, վերջում, ու մեզ լավ էինք զգում, ավակը չէինք խմբակի, բայց այդ օրվա ավակը դու ես, հետո տերը դարձես խմբակի ավակ։ Ես դու եթե ընդհանրապես ավակել չես ինչ-որ ծառայության, դու եթե որտեղ մասնակցում ես, այդտեղ ճիշտ քեզ պահես, Աստուն հաճելի, Տերը քեզ ծառայություն կվստահի, Տերը քեզ գործ կվստահի։ Հովսեփի նման ամենացածր տեղերում գերիի կարգավիճակ ու բանտում, բայց նայում ես բանտից կառավարիչ, տենց բաները մի քիչ պարադոքս է, էլի չի լինում տենց, այն էլ եբրայեցին Եգիպտոսում, ու նույնը գրված է Դանիելի մասին, մի տեղ էլ կարդանք, ուրեմն Դանիելի 6-րդ գլուխ, առաջին համարից։ Դարեի առջև հաճո երևեցավ, որ թագարության վրա 120 կուսակալներ դնի, որոնք բոլոր թագարության մեջ լինեն։ Այսօր ասում է 120 կուսակալ, այսի շատ մեծ պաշտոներ, որ 120 հոգին չի նշանակում փոքր պաշտոներ։ Օրինակ Պիղատոսը, որ Հիսուսին մատնեց խաչվելը, կուսակալ էր, այդ տարածաշրջանի ղեկավարներ, 120 սենց մեծ ղեկավարներ, իրանց վրա 3 հրամանատար կար, 3-ից մեկը Դանիելն էր, Դանիելն ասում է այդ 120-ից էլ, այդ 3-ի մեջից էլ նախապատիվն էր, ասում է Դանիելը 3-րդ համարը, Դանիելը մյուս հրամանատարներից և կուսակալներից նախապատիվ եղավ, որտև նրա վրա գերազանց հոգի կար, ու թագավորը մտածում էր նրան բոլոր թագավորության վրա դնի։ Գիտեք չէ, որ թագավորը մտածում էր թագավորության վրա դնի, Սատանն էլ մտածում է ոնց Դանիելի գլխին մի բան սարքի, նրանք էլ դե 120 կուսակալ, բոլորն էլ նախանձով լցված, Դանիելի նկատմամբ այս հրյա գերին եկել է, հերիկչի գերին եկել է հրյա, այդ ժամանակ հրյաները տենց փառավոր չէին էլի, ազգերի մեջ ծրված, այն ասում են նախատինքի ծաղրի առարկային, կրված, մի քիչ մեզ նման հիմիկվա, այդ գերին դարելա Դարեհի, այդ կայսրության երկրորդ դեմքը, թագավորը մտածում է ամբողջ թագավորության վրա դնի, ու ինչ պետք է անասա, ման եկան, գրված է, ման եկան Դանիելի վրա բան չգտան, անարատ էր, չէին կարող ասեն, որ էսի, չգիտես, Դարեհի փողերը թաքուն կերել է, Դարեհի ունեցվածքը ծախսել է, չգիտեմ, Դարեհի դեմ ապստամբություն է կազմակերպել, վերջը, ոչ մի բան չկար, ինչ մտածեցին, որ մի հատ օրենք անեն, գնացին, հաճոյախոսեցին, որ ուզում ենք մի ամսով օրենք անես, որ ոչ մի աստու, ոչ մեկ չխնդրի, համոզեցին, հաստատեցին օրենքը, Դանիելն ասում է լսեց, գնաց, գիտես Դանիելին չէին ասել քո Աստուն ուրացի, այտենց պայման չկար, օրինակ Սեթրակի, Միսակի, Աբեդնակովին ասում են ընկի երկրպագի, Դանիելին տես բան չէին ասել ընկի երկրպագի, Դանիելին մի քչուրի ձևի փորձուն էր, ասում են ուղղակի մի աղոթի, ոչ թե մի աղոթի էլ չէին ասում, որտեվ կարա թաքուն աղոթեր, վերջ իրա այն վաղ սենց տեսախցիկներով չէր էլի, կարա իրա ննջասենյակում աղոթեր, Դանիելը սկի դրան չհամաձայնվեց, ասում է գնաց, նույն ձևի պատուհանները բացեց դեպի Երուսաղեմ, օրը 3 անգամ նույն ձևի աղոթեց, ինքը գիտի ինչ հրամանա, ու գիտի այդ անբեկանելի հրամանա, ու այդ հրամանը չկատողներին առույցի գուբա սպասվում, սենց համարձակ կարան լինեն մենակ Աստուն ճանաչող մարդիկ,
Ես լուրջ եմ ասում։ Էսի են դուխը, չէ ասում են դուխով տղա, էսի դրա հետ բաբշի կապ չունի։ Էսի մենակ կարա լինի ասուն ճանաչող եւ ասուն վստահող մարդը, որ գիտի, որովհետեւ դուխով տղեն արյուսների հետ ընդհանրապես կապ չունի։ Արյուսների մեջ ինչքան դուխով տղա գցես կուտեն։ Իրանք չեն ճանաչում դուխովներն ու վախկոտներին։ Իրանց համար բոլորը միս են։ Էդի մենակ կարա համարձակվի ասուն ճանաչող մարդը։ Բայց տես Աստված, քանի որ Դանիելը իր գործի մեջ, իր տնտեսության մեջ հավատարիմ էր, Աստված պահեց։ Գրված արյուսների բերանները փակեց։ Մի ամբողջ գիշեր արյուսներից անցկացնեն ժողովուրդ։ Գիտեք, չեն ժամանակ գուբը, էդի պատժարաներ, որտեղ սոված արյուսներ էին պահում, սոված։ Որտեղ են մյուսը հիշում եք, հենց գցեցին, ասում օդի մեջ բռնեցին։ Հենց օդի մեջ ոսկորները փշրեցին։ Սոված արյուսներ, որ սաղ իմանային ու խելոք պահեն իրանց, որ այդի պատիժա, բերդ չէր, որ դիմանային։ Դանիելն էդի իմանալով ինքը լավ գիտեր այդ գուբի տեղնել, լավ գիտեր դրա վտանգներ, որտեղ ինքը ղեկավար մարդ էր։ Բայց իր անգամ աղոթքի ձևը չփոխեց, խի, որովհետև ճանաչում էր նրան, ճանաչում էր նրան։ Աստված հավատարի մարդկանց հետ է միշտ, Աստված հավատարի մարդկանց հետ է, Աստված միշտ հավատարիմներին պահել գիտի։ Գրված Աստված գիտի աստվածապաշտներին փրկել փորձանքից և անբարիշներին պահել կորեստյան օրվա համար։ Այս պատմություններն անցել են, Հովսեփ իր դարի մեջ փառավոր մարդ էր, Նոյ իր դարի մեջ փառավոր մարդ էր, Պողոսը, Դանիել և շատ-շատ էր առաքյալները, դարերով անցած եկեղեցիները, մեր նման մարդիկ, իրանց դարն անցել են, մեր դարն է հիմա։ Մենք իրանցից սովորում ենք, բայց մեր դարն է, մենք չենք անցել, մենք հլը դրա մեջով ենք անցնում։ Այսօր ամեն մեկդ ձեր տնտեսությունը ժողովուրդ լավ վարեք։ Աստված քեզ մի բան է վստահ է։ Բերեք ավելի լավ այդտեղը կարդամ, էլի։ Առաջի Պետրոս 4-րդ գլուխ 10-րդ համարը։ Ասում է, ամեն մեկը ինչ շնորհք որ առել է, դա իրար մատակարարեցեք։ Ստեղ խոսքն ասում է, որ ամեն մեկը շնորհք ունեք Աստծո առած։ Ասում է, ամեն մեկը ինչ շնորհք որ Աստծո առել եք, իրար մատակարարեք։ Ես համոզված ասում եմ, որ ստեղ ամեն մեկը շնորհք ունեք Աստծո վերցազեր կյանքի մեջ։ Եթե դու սկսես գործել, եթե չես գործում, դու կհայտնաբերես այն շնորհքը, որ քո կյանքում դրված է։ Գիտեք, ասենք մեկ օրինակ, որ գեներով երաժիշտի ընտանիքում է ծնվել, գիտեք, ինքը առանց ինչ-որ երաժշտական կրթություն ստանալու կամ ինչ-որ մի հատ դպրոց հաճախելու երաժշտական, իր մոտ արդեն բացահայտվում է այդ պարգևը, շնորհքը։ Հետո ինքը կարա դի զարգացնի, կարա չզարգացնի։ Գիտեք, կա բնատուր, որ տրված է, կա, որ զարգացնում է մարդը։ Հիմա Աստված բնատուր տված ամեն մեկիդ բան ունի։ Բայց այն կզարգացնես, թե չես զարգացնի, արդեն քեզանից է կախված։ Դրան ընթացքը տաս, թե չես տա, դա կթողես տենց էլ կմնա, թե կբազմապատկես, դա արդեն քեզանից է կախված։ Բայց Աստծուց դու տրված բան ունես։ Ես մատակարար բառի հոմանիշները կարդացի, հետաքրքիրա մի բառը էս էր, հայթայթիչ, փնտրող գտնող։ Եթե դու խոսքի մատակարար ես, դու պիտի հայթայթող լինես, դու պիտի գիրքը փորփրող լինես, դու պիտի գիրքը կարդացող լինես, դու պիտի գիրքը վերլուծող լինես, չգիտեմ, կոմենտարիաներ կարդաս, ուրիշ գրականությունից օգտվես, դու հայթայթող լինես, որովհետև դու սնունդ տալու բան ունես, դու պիտի կանգնես ու բան տաս, երբ որ հայթայթես, հայտնություններ ստանաս, փորես, ինչ-որ բաներ գտնես, դու այդ վժանակ կոչվում ես մատակարար։ Իսկ եթե դի չես ան, դու մատակարար չես, յոլա տանող ես։ Եթե դու աղոթող մարդ ես, Աստված քեզ շնորհքը տվել է ու քո միջոցով հիվանդներ են բժշկում, դու պիտի աղոթքի կյանք ունենաս, որ դու միշտ պատրաստ ֆորմի մեջ լինես, դու միշտ պատրաստ լինես, որ այդ յուղը քո գլխից անպակաս լինի, որ միշտ դու հոգևոր են, մարզավիճակդ լավ լինի հոգևոր։ Իսկ դու սենց գիտես, որ այդ շնորհքը կա քո մոտ, ես գիտես, սենց եփ անում ես լմա, չէ, բնատուրը կա,
Բայց դու պիտի ունենաս այդ մարզավիճակի մեջ լինես։ Որ ասում ա ձեզ, ձեր անձերը վարժեցրեք աստվածապաշտության։ Եթե դու ասում ա օգնող ես, էությամբ օգնող ես, օգնական ես, ես վերջում մեր աղաջանի հետ ենք խոսում երկու առաջ, տենց մի քիչ սկսանք խոսել, աղաջան մի բան ասես, դուրս շատ եք, ասում ա ավելի լավ լինես լավ երկրորդ, քան վատ առաջին։ Ավելի լավ լինես լավ օգնական, քան թե վատ առաջնորդ։ Ունես չի, որ օգնական Աստու աշխին ավելի փոքր մարդ ա, քան թե առաջնորդը։ Էդի աշխարհն ա տենց չափում, Աստու մոտ տենց չի։ Ես Աստուն ճանաչելով համոզված կարամ ասեմ, երկնքում կլինեն առաջնորդներ, որ ավելի փոքր տեղ կզբաղեցնեն, բայց իրանց օգնականները, երկրի վրայի օգնականները ավելի բարձր տեղ կզբաղեցնեն։ Սա չեմ ասում բոլորի համար, բայց հաստատ այս դեպքեր կլինեն։ Երկնքում կլինեն դեպքեր, որ մարդը անգամ եկեղեցու կողմից լավ ճանաչում չունի, բայց երկինք իրան ճանաչում է։ Ես մարդ կամ մեր մեջ, ստեղի չէ, մեր ռայկոմի ժողովրդից, անուն չեմ տալի, բայց ես իրան եկեղեց կողմից ինքը տենց լավ ծառայողի անուն չունի, ոչ թե վատ տենց կարողության առումով, բայց ես այդ մարդուն նայելով, հետևելով համոզված եմ, որ ինքը այն լուրջ ծառայողներից մեկն է, այն հիմնասյուներից մեկն է, որտեղ Աստու աչքեր ուրիշ ձև են նայում ժողովուրդ, Աստու աչքեր ուրիշ ձև են նայում, Աստված նայում է դու քո փոքրի մեջ ո՞նց ես, ուստեղ մի բան էլ ասեմ ու աղոթենք, չերկարացնեմ շատ, մի ուրիշ հոմանիչ, որ գրված է մատակարարին, ասում է կերակրիչ, կերակրող, իմացի, որ Աստված քեզ մի բան ատվե, որ դու կերակրես, Աստված քեզ մարդիկ ատվե, որ դու կերակրես իրանց, հոգյորապես կերակրես, ու եթե դու հաց չես տալի իրանց, չգիտեմ, հետո ոնց է այդ հարցը լուծվելու, Աստված ոնց է այդ հարցը լուծելու, գիտեք չէ, Աստված արդար Աստված է, ասմա կգա ժամանակ ես խոյերի ու գառների մեջ դատաստան կանեմ, եթե Աստված քեզ կերակրող ա դրել ինչ-որ մարդկանց, ուրեմ դու քո հացը ժամանակին տուր, եթե Աստված քեզ ինչ-որ մարդկանց խնամակալ ա դրել, դու քո մի գուցե եկեղեցին տենց պաշտոնապես չի ձեռնադրել, քեզ չի կարգի խնամակալ կամ հոգեբարձու, չգիտեմ կամ, բայց դու քո խիղճը քեզ վկայում ա, քո հոգու մեջ դու գիտես, որ այդ ծառայությունը Աստված քեզ տվել ա, գիտեք չէ, Աստված կարա մարդկանց ծառայություններ տա, բայց անգամ հովիվները դեռ դրանից տեղյակ չլինեն, կարա Աստված մեկին բարձրացնի խնամակալության մեջ, հետո եկեղեցին իմանա դրա մասին, որտեվ միջև Մարկային իմացավ Դավիթի մասին, Դավիթը արդեն Դավիթ էր, անգամ Դավիթի հերը միջև իմացավ Դավիթի մասին, Դավիթը արդեն Դավիթ էր կայացած, բայց եթե գիտես, որ Աստված քեզ դրել է օգնական, քեզ դրել է այցելող, ես ասեմ, այցելելը դա մեծ ծառայություն է եկեղեցու մեջ, եթե Աստված քեզ դրել է այցելող, որ մեկին գնաս մի հատ լավ խոսք ասես, այն կոտրված սիրտը բժշկես, եթե դու դա չես անում, դու չես կարա լավ տնտես լինես Աստու առաջ, բայց արա էտի, եթե արա էտի, այդ մարդու օգուտի համար ես անում, բայց հետո այդ բարին բազմապատկված վերադառնում ա քեզ, այդ քո արած բարիքը մի քանի անգամ մեծացած վերադառնում ա քեզ, այդ օրհնությունը, որ դու փոխանցում ես, այդ օրհնությունը մի քանի անգամ մեծացած վերադառնալու ա քեզ, բերեք լինենք լավ տնտես ժողովուրդ, լինենք ամեն մեկս ինչի մեջ որ կանք, լավ անենք, ջանք գործադրի, միտեղ գրված ասում է, ով որ տիրոջ գործը թուլությամբ անում, փչացնողի ընկերն ա, հետաքրքիրը, որ փչացնողին ու թուլությամբ կամ իմիջալու ծառայողին նույն կարգավիճակի մեջ ա դնում Տերը, չէ, մենք օրինակ դες չենք մտածի, եթե խոսքը չկարդայինք, կասենք դե փչացնողն ու այս մարդը գոնե անում է, էլի գոնե էլի կիսատ բրդ անում ա, եսի վաբշե չի անում, բայց նայում ես Տերն ասում ա, փչացնողն ու թուլությամբ անողը իրար ընկեր են, նույն սանդղակի վրա ա դնում, դրա համար գործը ճանասիրաբար արա, ջանք գործադրի, գիտեք ինչքան դժվար էր Հիսուսի համար մեր խաչը տանելը,
ամեն ներքին տառապանքը, համ այդ ծանր ֆիզիկապես խաչը տանելը։ Գիտես ինչքան ցավոտ էր այդ ամեն տանջանքները։ Գիտես ինչքան երկար էր այդ դոլորոսա ճանապարհը, որ միչև պետք է հասնել այդ անեցքի վայրը։ Գողգոթան, որ կոչվում է գանգի վայր, անեցքի վայր, որտեղ ինքը ցանկալի վայր չէր, որտեղ տեղ միայն մահեր էին կատարվում։ Բայց ինքը գնաց այդտեղ։ Գնաց, որ մենք լինենք։ Գնաց, որ մենք փրկվենք։ Գնաց, որ մենք այսօր ստեղ նստած լինենք։ Իսկ մենք չգիտես ինչի մարդկանց ծառայելու հարցում շատ փափուկ ենք։ Չենք ուզում մի քիչ լավ, մի քիչ լուծ քաշի էլի, մի քիչ բերվե կարքո վրա, մի քիչ նեղության միջով անցի, մի քիչ ծանրության սովորի։ Տես չէլի հավատքի կյանքը տես չէ, ասենց հեշտ ու հանգիստ է, սա ստեղ հազարներ են գալու, ստեղ չգիտեմ հրաշքներ նշաններ։ Գիտեք, յուղը առաջանում է տրորվելու արդյունքում։ Մինչև չտրորվի, յուղը դուրս չի գա։ Ձիթապտուղը, արևածաղիկը, մինչև չտրորվի, յուղը դուրս չի գա։ Դու քո անձի մեջ ունես այդ յուղը, բայց պիտի տրորվես այդ յուղը, որ դուրս գա։ Դու պետք է մի քիչ ճզմվես, որ այդ յուղը դուրս գա քեզանից, ու այդ անուշահոտությունը մարդիկ առնեն քեզանից։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ։ Օրհնյա լինեն բոլոր այն մարդիկ, որ հավատարիմ գործում են Աստծո այգու մեջ։ Օրհնյա լինեն մարդիկ, որ իմաստությամբ են գործում։ Ու գիտեք, գրված ասում է, երբ որ գա, տեսնի քեզ, քո գործ անելիս, ասում է քեզ ամեն բանի վրա կդնի, քեզ մեծ բանի վրա կդնի։ Մի խոսք էլ ասեմ ու աղթենք։ Առաքյալն ասում է, մեր ներկայի նեղությունները, մեր այժմյան նեղությունները, ասում է, արժանի չեն համեմատվելու այն փառքի հետ, որ սպասվում է մեզ։ Այս վերջում Օգոստիանոսի բանը կարդում, ասում է, ինքը որ ասում է, աչքերը փակես, ննջում էր, ասում է, սենյակում իր այդ ընկերները հավաքված, ասում է, մեծ լռություն եղավ, խաղաղություն, ասում է, նորից աչքերը բացեց։ Գիտեն մահացել, ասում է, նորից ոնց որ հետ եկավ, ասեց, ես տեսա Տիրոջը։ Ու հետո ասում է, իմ բոլոր գործերը ոչինչ են։ Այո, կգա ժամանակ, որ կհասկանանք, որ մեր բոլոր գործերը նրա արածի համեմատ ոչինչ է, բայց ինքը այդ ոչինչի համար մեծ վարձատրություն է պահել։ Ամեն։ Տեր ջան, խնդրում ենք, օգնիր մեզ, Տեր, որ մենք լինենք հավատարիմ և իմաստուն տնտեսները, Տեր, և այն ինչ որ վստահել ես մեզ, որ մենք դա չփչացնենք, Տեր, և այն ինչ որ վստահել ես մեզ, Տեր, մենք դրա մեջ հաջողակ լինենք, իմ Աստված։ Շնորհակալ ենք այն գերազանց հոգին, որ ուներ Դանիելը, որ այսօր ունենք ամեն մեկս, Տեր։ Շնորհակալ ենք, որ դու այն նույն Աստվածն ես, որ Հովսեփի հետ էիր, այսօր էլ մեր հետ ես, Տեր, որ դու նույն հաջողություն տվող Աստվածն ես, Տեր։ Խնդրում եմ, օգնի, որ մենք լինենք ջանասեր քո գործի մեջ, Տեր, որ մենք լինենք նպատակային քո գործի մեջ, Տեր, որ մենք լինենք լուծ վերցնող, Տեր, և մենք չվախենանք նեղություններից, Տեր, և մենք չվախենանք, Տեր, քո ճանապարհի մեջ հանդիպող դժվարություններից, Տեր, հավատում ենք, որ դու մեր հետ ես, և ամեն ինչ միջով կանսկացնես մեզ, Տեր։ Շնորհակալ ենք, թող քեզ լինի փառքն ու պատիվ այս վայրի մեջ, ամեն։